Պարոն Փաշինյան, դուք չեք նեղ սրտում, որ Գառնիկ Դանելյանի հարցը գիրանցի մասին չէ։ Դուք նեղ սրտում եք, որ Գառնիկ Դանելյանը կոռուպցիայի մասին է հարցնում, որովհետև համարում եք, որ քարոշչական դաշտում դա ձեր ամենաուժեղ կողմն է։ Կոռուպցիայի դեմ պայքար, նախկինները, թալանչիները, փողերը, ապօրինի գույքը, վերադարձը եւ այլն եւ այլն։ Գուցե մինչև անցած շաբաթ։ Անցած շաբաթ այս խորհրդարանում տեղի ունեցել մի իրադարձություն, որը ցնցել է ամբողջ Հայաստանի Հանրապետությունը։ Ձեր կողմից նշանակված քնչական կոմիտեի ղեկավարը հայտարարել է, որ ձեր թիմի պատգամավորը, իշխանական պատգամավորը, որդու համար առնվազն երկու անգամ միջնորդություններ է ուղարկել։ Եվ սրա մասին 2.5 ժամ տևող հարցուպատասխանի ընթացքում 20-ից ավել իշխանական պատգամավորներից որևէ մեկը այդպես էլ հարց չհնչեցրեց։ Դուք ասում եք, որ դժգոհ եք կոռուպցիայի դեմ պայքարից, դուք ասում եք, որ քաղաքական պայքարը այլևս բավարար չէ, կոռուպցիայի հետ կոմպրոմիս չունեք, լուրջ եք ասում։ Դուք ասում եք, որ ինստիտուտներ են պետք, բա մի ինստիտուտ էլ այնտեղ նստած էր, պարոն Փաշինյան, վերևում, անթարթ հայացքով հետևում էր իրադարձությունների ընթացքին։ Այս մի շաբաթվա ընթացքում հեռախոսը վերցրել եք, զանգել եք տիկին դատախազին, ասել եք, ի՞նչ կա այդ գործից, բա ինչի իրավական հետևանքներ չի ունեցել այդ հայտարարությունը։ Հիշեցնեմ, որ հաղորդում, հանցագործության մասին հաղորդում տված անձնավորությունը քնչական կոմիտեի նախագահն է, ձեր կողմից նշանակված։ Ավարտեցիք։ Ինչու չկա իրավական գործընթաց, սա է կոռուպցիայի դեմ ձեր պայքարը։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, համեցեք բանը։ Շնորհակալ եմ Տիկին Խամոյան հարցի համար, որովհետև ձեր հարցում կա նաև պատասխանը, որովհետև եթե մենք կոռուպցիայի հետ կոմպրոմիս ունենայինք, այդ կոմպրոմիսը տեղի կունենար, դուք դրա մասին ոչ կիմանայիք, ոչ կլսեիք, ոչ էլ մի հատ էլ հարց կտայիք, ոչ էլ ձեր ասացով Հայաստանի Հանրապետությունը կցնցվեր։ Բա եթե կոմպրոմիս ունենք, այնա կոմպրոմիսները կայացած, ձեր ձեռի տված, ամեն ինչ կլիներ, բայց չի նշանակում, թե մյուս կողմի ձեր հետևությունների հետ ես կարող եմ համաձայնվել, մյուս կողմից բոլոր իրավական ընթացակարգերը տեղի չեն կարող չունենալ, չեն կարող ուղղակի չունենալ։ Պետք չի, որ ես հեռախոս վերցնեմ կամ հեռախոս չվերցնեմ, հենց ամբողջ իմ ասած իմաստը էն է, պրոցեսները պետք է տեղի ունենան, անկախ նրանից հեռախոս վերցնող կա, թե չէ, որովհետև Հայաստանի Հանրապետությունում հարաբերությունների կարգավորման գործիքը հեռախոսը չի, Հայաստանի Հանրապետությունում հարաբերությունների կարգավորման գործիքը օրենսդրությունն է, իսկ այն ինչ որ տեղի է ունեցել նախորդ, չգիտեմ երբ ասցիկ, նախորդ շաբաթ խորհրդարանում, եթե դուք նկատի ունեք լսումները խորհրդարանական և լսումների ձևաչափը, ես դրա մասին իմ կարծիքը արտահայտել եմ, և իմ կարծիքը նրա մասին է, որ այդ ձևաչափով լսումներ պետք է տեղի ունենան տարին առնվազն մեկ անգամ, առնվազն մեկ անգամ, եթե անհրաժեշտությունը լինի ավելի, ավելի մանրամասն, որովհետև դա այդ լսումները շատ կարևոր ձևաչափ է, և պատգամավորների համար իրանց հուզող հարցերը բարձրացնելու, և իրավապահ մարմինների համար իրանց արած աշխատանքը ներկայացնելու, իրանց պրոբլեմներով կիսվելու, և հանրության համար, որպեսզի նրանք էլ տեսնեն, թե ի վերջո բա խորհրդանականները հետաքրքրում են, չէ՞, զբաղվում են այդ հարցերով, թե չեն զբաղվում, բա իրավապահները զբաղվում են այդ հարցերով, թե չեն զբաղվում, բա իրավապահները ինչ են մտածում այս պրոբլեմների մասին։ Ինչ վերաբերվում է լսումների ընթացքում տեղի ունեցած, այսպես ասած, միջադեպերին, որոնք մեր կարծիքով և ակնհայտորեն
դուրսեն քաղաքակիրթ բանավեճի եւ խոսակցության տրամաբանությունից, դրան էլ էլի արձագանքը պետք է լինի ոչ թե հեռախոսով, այլ ընթացակարգերով։ Կան ընթացակարգեր, որտեղ պետական պետական, որտեղ կուսակցական կուսակցական, եւ այդ ընթացակարգերը կաշխատեն։ Իսկ լսումները եւ լսումների պրակտիկա էլի եմ ասում, հաշվի առնելով, որ նույնիսկ այսօրվա մեր հարց ու պատասխանը անթերի չէ, այդ լսումների այդ պրակտիկա պետքա լինի ամենամյա։ Կարող է ձևաչափը խորհրդարական գործընկերները հետ կքննարկենք ձևաչափի մեջ ինչ շտկելու անհրաժեշտություն կա, բայց դա շատ կարևոր է, որ այդ խոսակցությունը տեղի ունենա, եւ նաեւ այնպես չլինի, որ իրավապահ բլոկի եւ բանի խորհրդանի խոսակցությունը հանրային այնքան ուշուշա տեղի ունենում, որ դա այնքան արտառոց երևույթ է, որ այդ արտառոցությունից նույնիսկ մենք էլ ենք շփոթվում։